Քննարկում ենք Ազգային ժողովի պատգամավորներ Ռուբեն Ռուբինյանի եւ Գեղամ Նազարյանի ներկայացրած Հայաստանի Հանրապետության տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Ռուբեն Ռուբինյան, Ազգային ժողովի փոխնախագահ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության տոների եւ հիշատակի օրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին նախագիծը։ Ինչ է առաջարկվում։ Առաջարկվում է հունվարի 27-ը սահմանել որպես հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի օր եւ ոչ աշխատանքային օր սահմանել այդ օրը։ Երկրորդ ընթերցման ընթացքում միայն մեկ բան է փոխվել, օրենքը ուժի մեջ կմտնի ոչ թե պաշտոնական հրապարակման օրվան հաջորդող 10-րդ օրը, այլ անմիջապես։ Քանի որ եւ նաեւ հիշեցնեմ, որ նախագիծը հիմնված է հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակը հավերժացնելու մասին 2000 թվականի օրենքի վրա, որը սահմանում է, որ հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի հավերժացման հիմնական ձևերից մեկը հիշարժան օրերի եւ համապետական հիշատակի օրվա ընդունումն է, եւ նման համապետական հիշատակի օր մենք մինչ այս պահը չենք ունեցել, բայց կարծում ենք, որ հաշվի առնելով, որ անհրաժեշտ է նման օր ունենալ, որպեսզի հիշատակենք բոլոր ժամանակներում հայրենիքի պաշտպանության համար զոհվածներին, հաշվի առնելով նաև վերջին տարիների իրադարձությունները, այն զոհերը, որ մենք ունեցել ենք, հաշվի առնելով նաև հաստատված խաղաղությունը եւ այն փաստը, որ զոհերին հիշատակելու լավագույն ձևը խաղաղ եւ բարեկեցիկ ապրելն է, մենք կարծում ենք, որ եկել է ժամանակը նրան նման օր սահմանելու վերաբերյալ։ Հատուկ անդրադառնամ ընտրված ամսաթվին, որտեւ կարծես թե քննարկումների մեծ մասը դրան են վերաբերում, ինչու ենք մենք ընտրել հունվարի 27-ը, մի պարզ պատճառով։ Նախ, մենք չենք ուզեցել ընտրել որևէ օր, որը որևէ մեկ ռազմական իրադարձության հետ է կապված, որովհետև անխուսափելիորեն հարց կառաջանար, ինչու այս օրը եւ ոչ մյուս օրը, եւ հետեւաբար անհրաժեշտություն էր առաջացել ընտրել օր, որը կապ չունի որևէ կոնկրետ իրադարձության հետ, բայց նաև անհրաժեշտ էր ընտրել օր, որը որոշակի խորհուրդ կունենա իր մեջ, եւ մենք ընտրեցինք հունվարի 27-ը, որովհետև հետաքրքիր եւ հարգելի գործընկերներ, խնդրում եմ մի էլի խանգարեք ինձ։ Մտքից թելը կտրվեց։ Եվ հա ինչի ընտրեցինք հունվարի 27-ը, որովհետև իր մեջ խորհուրդ ունի, որ հունվարի 28-ը բանակի օրն է, իսկ հունվարի 27-ը դրան նախորդող օրն է, եւ այսպիսով մենք հունվարի 27-ին կհիշատակենք եւ կհիշենք եւ կխոնարհվենք հայրենիքի պաշտպանության համար զոհվածների առաջ, իսկ հունվարի 28-ին այդ արդեն որպես շարունակվող կյանքի խորհրդանիշ կտոնենք բանակի օրը։ Ինձ դուր է գալիս, ինչպես է պարոն Գեղամ Նազարյանը դա ձևակերպում, որ առաջին օրը կհիշենք մեր երկնային բանակը, հաջորդ օրը մեր երկրային բանակը։ Առաջին ընթերցման ժամանակ ընդդիմադիր գործընկերներին դուր չէր գալիս մեր ընտրած օրը, ինձ համար անհասկանալի պատճառներով, բայց ամեն դեպքում մենք պատրաստակամություն հայտնեցինք փորձել գալ կոնսենսուսի որևէ օրվա շուրջ։ Այս ընթացքում ես մի քանի տարբերակներ առաջարկել եմ, ընդ որում երբ որ ասում եմ առաջարկել եմ, նկատի ունեմ առաջարկել եմ բոլոր կողմերին, առաջարկել եմ պարոն Նազարյանին որպես համահեղինակ, ընդդիմությանը, քաղաքացիական պայմանագրին, մի քանի տարբերակներ եղել են, օրինակ օգոստոսի մեջ մի օր եմ առաջարկել, առաջարկել եմ Խաչվերաց տոնի հաջորդող մեռելոցի օրը սահմանել, բայց տարբեր օրեր, տարբեր մարդկանց, տարբեր հիմնավորումներով ընդունելի չի եղել եւ հասկանալով, որ հնարավոր չի ընտրել մեկ օր, որը բոլորին ազգային ժողովում կբավարարի, մենք վերադարձել ենք նախնական մեր առաջարկած օրվան, որը կարծում ենք ամենատրամաբանականն է։ Անդրադառնալով բովանդակությանը, ես ուզում եմ կրկին նշել, որ ես կարծում եմ, որ սա այն նախագծերից է, որ արժե եւ պետք է, որպեսզի ազգային ժողովն ընդունի կոնսենսուսով։ Այսօր նստաշրջանն էր բացվում եւ երբ որ հնչում էր Հայաստանի օրհներգը եւ բոլորս բնականաբար ոտքի կանգնեցինք, ես ինձ բռնացրեցի այն մտքի վրա, որ այնքան քիչ բաներ են մնացել, որ միավորում են մեզ։ Այսինքն այնքան քիչ բան կա, որի ընթացքում մենք բոլորս օրինակ ոտքի ենք կանգնում կամ բոլորս ծափ ենք տալիս եւ իրավախություն բոլորիս իհարկե օրհներգը դրանցից մեկն է, բայց ի տխրություն բոլորիս շատ քիչ բաներ են մնացել այդպես, եւ ես առաջարկում եմ չքաղաքականացնել այս նախագիծը եւ բոլորով կողմ քվեարկել, որովհետեւ ինչպես ասել եմ հանձնաժողովի նիստում, Մենք ուզում ենք սահմանել օր, երբ որ ՔՊԱ-կանը կխոնարհվի հայրենիքի պաշտպանության համար զոհված դաշնակցականի շիրիմի առաջ, դաշնակցականը կխոնարհվի Հայաստանի պաշտպանության համար, հայրենիքի պաշտպանության համար զոհված ՔՊԱ-կանի շիրիմի առաջ եւ այսպես շարունակ։ Սա է, ցավոք հարցեր չեն կարող լինել, որովհետեւ երկրորդ ընթերցումն է, բայց ելույթներով հուսով եմ նորմալ քննարկում կստացվի, շնորհակալություն։ Հարցեր չեն կարող լինել, հարգելի գործընկերներ, պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Ալխազ Ղազարյանը որպես համար հարակից զեկուցող։